էներգիայի թանկացում 10 դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում։ Վարնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առը սալիկներն են, աներ զոքան չհավակացում։ Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին։ Իտալականը թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալականա։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուտում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Հենց ով սիր։ Բունք սպասես, մեր շապատից եմ կզորացրվիս։ Տարվա գլխավոր հեռուստատեսային պրեմիերան։ Դուրս բանկա։ Եկել ասի, որ ընտանիքի հետ միասին գնում են Ռուսաստան։ Մերակ թե խնդրում եմ, այդ մեղադրող աձկով մի նա ինձ։ Բազմասերիանոց գեղարվեստական ֆիլմ «Սահմանին»։ Ֆիլմ, որը պատմում է սահմանին կանգնած հայ զինվորի մասին, ում համար հերինիքը բարձրագույն արժեք է։ Բանակի հրամանատարության հրամանով ստեղծվել են Արագ արձագանքման հակադիվերսիոն փոքրիկ խմբեր։ Ձեր ամեն մի սխալից կախվածա լինելու ոչ միայն ձեր, այլ ամբողջ հայոց բանակի զինվորի ու սպայի կյանքը, որոնք գտնվում են սահմանագծին։ Առաջ։ Հայ զինվորի համար չկան անիրագործելի առաջադրանքներ։ Ես կապիտան Խաչատրյանն եմ, կարդում եմ խմբի անդամների անունները։ Գնդապետ Ամիրյանը ձեր խմբի ասցեին գովեստի խոսքեր ասել։ Հետախուզության տվյալներով ազգիները միանգամից մի քանի բազմականակ դիվերսիոն խմբեր են նետել սահմանին։ Հակառակորդը լայնամասշտաբ դիվերսիոն գործողությունների պլան է մշակել։ Այս ֆիլմը ներկայացնում է մեր օրերի իրական հերոսների կյանքը։ Սահմանին շուտով։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը մեկնում ենք սարան։ Արջևում սարեր ու ճանապար, արջևում երկու տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստա ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր մեզ նով է հպար, մեզ նոմ է կանգուն։ Զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր մեզ նոմ է ծաղկուն, մեզ նոմ է անպար։ Ես որ խոսքի ասի չեմ ավլելու, ով ուզում ասի, երկնքից ով ուզում իշտի մեկա, ոչ մի բան չի փոխվելու։ Մինաս, ես օր որը է մխոն են ապավենին կծխի։ Մելոջան նոր ապեր են հրաշտ ու սևակը, զորամասում Սուսիկին են խոսեցնում ապեր։
Լիվուսու եսմը իրերից անբաժան լինիք, բարի ձավայություն եմ ձեզ մաղթում։ Գորկա, գորկա! Աղջ եմ տեսը։ Աղջ։ Հա, թղանք։ Սպասի լերը։ Ողնում ես, ես մերաց էր գալի։ Հրայ, գազ, դե աղջ ողնիս պտիլնի։ Վայ, իմ աշկով տեսամ։ Հրա կու աշկով աղջ ես տեսե։ Հա, հա։ Լարի ետենք տենենք իմ աշկով ինչ ես տենեմ։ Ես չեմ գալի։ Արի տինակ էլ էտ ուվ էլ է, արի։ Այս ստեղ էր։ Հինց ստեղ։ Հա, հա, ստեղ էր։ Սես ողնած վրես եկա, ես էլ պախա։ Սպասիլ է։ Ուղը, եսիր։ Չի։ Հախանք։ Սպասի։ Մի գնա, մի գնա։ Սպասի։ Ես հանեմ, արա, այ, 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 դու ձեն չես անու։ Ախ, մորը սպայցարալ է, իսովը վապշար այսում է տեմ ես ձաղայում, արա, պուվ, արա, պուվ։ Համ։ Այմար պետ չես, երկու մետրանոց ունեմ ալա։ Արա, իսի վեգալ ասիք, թե չէ գլուխը կմեշար եմ ստե Ու մնացված երևույթ։ Շնորհակալություն Սամջան։ Խնդրեմ, ինչի համար։ Մեր ոնց որ Լուսինեի հանդեպ անտարբեր չես, հա։ Հա, դենց էլ կա։ Չէի ուզում ես թեմայի շուրջ խոսենք, բայց պիտի ասեմ, իմ հարսանիքի օրը մինասը Լուսինեին տեսել ու հավանել, հա, ճիշտ ասած ես հանդիպումն էլ հատուկ իրենց համար էինք կազմակերպել, որ մի քիչ շփվեն իրար հետ։ Բա ինչի շուրջ ասեցիր, կանչիր, առանձին ասեիր։ Լավ, դե ոչինչ։ Պարզը, մինասը դրա համար շուտ գնաց, կներես։ Մինասին լասա, որ չգիտեի։ Մայր, բա Բշտիկյանի պահով ինչ էիր ուզում ասեիր։ Բշտիկյանի պահով։ Շատ վատա, քաջիկ։ Ինչի՞։ Որովհետև շուտ ստեղ պիտի լիներ։ Մնաց են աննորմալը գա։ Աննորմալ ասիլու պրծեր, սպասի տես ես դրան ինչ եմ անելու, սպասի մենակ հասնենք վաշտ։ Ինչ հեղը որ։
կիմանաք ընկալ մասին։ Այո։ Հանեմ։ Հիմա հանեմ։ Աշոտ։ Եկա։ Ինչ ես աշկի այդ բացը։ Բա տեսեք ես դրանի չեմ անել։ Մի կատեղի ապինեք, մի կատեղի բանչկը։ Ես է միտի իսկը բուսնի, չգիտես։ Որը կսատ կստելու եմ դրան, նատուր ինգամ ձերս կմորդեմ։ Այս է գիտեմ այդ խելոք մելոք տաղայա, վայրենի այդի, վայրենի։ Վայրենին են խոսքը չի, հելը ուր ես։ Հենա։ Ուր է, ուր է։ Հենա։ Հանա չես սողալով կալ, հենա։ Բա ինչով գամ։ Հանա, որ իստեղ ես կս… լավ, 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 ոչ, մի ես, ես կն սողալով է կել է տրեն, էդ էլ է մեծ բան, ոչ ինչ։ Հանա, ներվել ես էլ չերի կմ սրայտի մորը։ Խոսացիր։ Հա, այսօր գիշեր պետք է սամավոլկա դուրս գա։ Ի՞նչ ես քեզ ուզում գցես փորը։ Ապել մեր ԱԲՆ-ն են թեմաներ ունեցե։ Անպայման պետք է վիզ դնեմ դուրս գա։ Այդ ԱԲՆ-ն չեն կարում իրանց հարցերը լուծեն, դու պետք է գնաս։ Ախպեր, դից ո՞նց կլինի։ Անպայման պետք է գնեմ հասնեմ։ Ապե սիրտս կտոր կտոր ալնում, ապե։ Սիրուց արփած մի տղա ես դու։ Էշություն չանես։ Լևոն, նորեն հրաչը ննջարանից դուրս եկավ։ Ուր դուրս եկավ։ Ապե հարցրի ասում ա, բաց ինքիս տակացում ուզում ես տենաս։ Այսուր։ Ապես հելում են, առավոտ 6-ից է գալը։ Զդուրս ես գալիս։ Հա, սրոշնի գործ կա։ Ես ինչ ես ասում։ Յանի ինչ։ Խոսակցություն ես բերում։ Ում վան այն խոսակցություն բերում։ Իմ։ Լսի ինգեր ջանը, տեղը չես բերում, այ երևի, այդ ինչ ձև ա։ Որ ասում գնում եմ, ուրեմն պետք ա որ գնում եմ։ Թե ես կարողա չթողես որ գնամ։ Եթե հասկանում ես որ դուրս եկար ու իմ վրա խոսակցություն ես բերելու, դուրս գնեմ։ Դե դու գիտես ձևերը, կարաս պա ես։ Չեմ կարող։ Որ դուրս եկար ձև չկա չբռնվես։ Համեն գիշերը զորամասի երթապահը կստուգի ու կտենա, որ չկաս։ Կստուգի կասես զուգարանա գնացը։ Դու չգիտես թե ոնց է։ Արի տենց բան մի արա։ Լսի ինգեր ջան, ովշում կարում ես պայի, չէ դու գիտես, ինձ բաբշը չի հետա։ Ինչքան հոգնեցինք այսօր։ Բա հմբուն ինչ ասի։ Սեղան տեղը սողալով ա եկել։ Յանի էլի։ Այնիշ վաղցնել վաղցրես տնաշերի տղեն։ Հմբու, բայց ասա որ հա հանգիստ քու մեր քայլելով եկել ես։
Այդ խեին ես է, վայր ուժես թե չի։ Այո, քայլելով, պաչելով եկել հասել է։ Դու կպաչես, կպաչես։ Դե գիտեմ, որ չեք հավատա, բայց ասեմ, ուրեմն մի հատ սիրուն աղջիկ կար այդ անտառում, մի հատ տղա էր եկել դրան պաչում էր, հետո գնաց ես պաչեցի։ Սմինը փոխ եկել էլի ոնց որ, հա՞։ Դե կարելի է տենց էլ ասել։ Արա դե էի քայլի, անորմալ, անորմալ, դուս ես տալ արա։ Ես գիտեմ, չէ՞ որ չեք հավատա։ Հա, բայց դրա ի՞նչ հավատանք, ի՞նչ կհավատալու։ Կարևորը պաչել եմ։ Հիմա ինձ շատ քիչ այդ տար գրում ձեր հավատալը կամ չհավատալը։ Վերջը։ Ուրեմն, ես տղեն գնաց է աղջիկը աչքերը կապել է, որ գնա երևի մի հատ նվեր էր էլի բերել, որ տանի այդ աղջկան սուրպրիզ անի։ Ես էլ պաչ կորցրեցի, միանգամից խցկվեցի, պաչեցի։ Էրե դու ջես էսը։ Ասում եմ, վայ։ Ու այդ աղջիկը չջոգեց, հա, որ դու իր անգերը չես։ Ոչ ջոգեր, աչքերը փագեր, քաջիկ։ А вот это уже очень плохой поступок. Аджа? Это ди хеликсерен спенек, ինչ եք սպասում։ Хеликցի քացուտեք։ Իսիս անորմալիները, բայց բանին անեմ։ Իսովը вообще-ը։ Ճուգը մեկ ինչ արի, արի թե բաշի թող էլի։ Համբոք ո դուրը կգար, եթե դու կոնկերու աչքերը կապեր, որ մի հատ սուրպրիզ աներ ու քո նման մեկը գար իր տեղը պաչեր։ Եթե իմ նման մեկն է, թողա պատի արքային, թե ոչ մի վատ բան էլ չկա։ Ասում եմ իմ նման մեկն է, դուրս չէր գա, չէ։ Հետո այ քեսի բան, թող չկապեր այդ աղջկա աչքերը անտառում։ Ո՞վ է ես դարում տես բանանը։ Հազարում մի գելու գազան կա, բան անտառում բերում աղջկա աչքերը կապում են, հիմա չես։ Էբես ինքը ինչի մներ, որ դու ընդդեմ ես այդ բանին։ Իսու վերերը։ Ես էի աղբերս։ Դու արին եմ, որ կեզ ասել էի։ Չէ։ Դի հիմա ուշա, հիմա կնի։ Հատև ուտը կեննիս կանես։ Դղեք են բոյովն դու արա։ Ինքը է ժամերին գնում է զուգարան։ Ինչ լև է, որ է ժամերին է գնում։ Գերիկ ջան։ Դաբրա ջան։ Մի բան ածի, թո նինչ գավել եք ներս էլի։ Բաս պրոբլեմ։ Ինչի թողեցիր, որ գնա։ Ես իրան բացատրեցի, ինչ կարա լինի։ Թողես գնաց։ Դրանից հետո ձերը չէի բռնելու։ Ասեիր չպիտի գնաս։ Գայր ինձ անեիր։ Հիմա որ եկան ստուգելու, ի՞նչ ես անելու։ Հա, Լևոն։ Ես հեչ, ինձ բան չեն ասի։ Դու ես հերթապա։ Սաղ քո գլխին է ջարդվելու։ Thank you.
Բարի օր, մեռնեմ սրտիդ։ Բարի օր, մեռնեմ սրտիդ։ Ապե որ կոմարի վրա ես այդում։ Քեզ որդ է ապե ցավը տանեմ։ Երևան եմ գնում, ընկեր։ Հայ, կակրես ես էլ եմ Երևան գնում, նստի։ Քո բախտը բերեց։ Ախպերս դու մի մտածի։ Դու ինձ տար կարգին տեղ հասցրա, վերջում սաղ լավ կլնի։ Մենք էլ տղան չենք, ընկեր, որ լավության տակից դուրս չգանք։ Այ, զինվոր տղա ես այ ախպեր, բայց ես քեզ փող կառնեմ, բա ամոթ չի։ Ախպերս, ես դեմքը ծանոթ է երևում։ Կարող եմ իտեղ տեսել ենք իրար։ Հնարավոր է, ինչ կա որ։ Ես կողմերում շատ եմ ըլնում, էլի։ Այն էլ գիշերը ստեղը մեկի միած զինվոր կանգնացրեց։ Բայց ինչ տեղն եմ գնում, ես էլ լրիվ հակառակ կողմն էի գնում։ Բայց դե ինչ անեմ, ասի զինվոր տղա, նստեք, ես ձեր կյանքին մեռնեմ։ Ախպերս, մենք էլ ուրիշի նեղին հասնող տղա ենք։ Մենց որ եթե պրոբլեմ ունենաս, իմացի որ հրաչանորով մեր թագավորը ախպեր ունես։ Պրոբլեմ։ Եղավ հրաչ ախպեր ջան։ Հոլով։ Ես ինչ կա քաղաք, մեռնում սրտիդ։ Ապա տղեկն են թեմաներ ունեցե, բավշում ես կարգի էլի, առավոտ պադյոմին պտի ստելն եմ։ Իսկ թվանց անդե ձեր մոտ, տղերքը կարում են պահեն մահեն։ Որինակ մեր մոտ, եվ որ ես սարայում էի, միատ սերժանտ ունեինք։ Ես է որ հերթապահության են լում, կարամ ենք, էլի դու զգայինք։ Ապա ես ուզենեմ դու զգամ, ինչ որ մեկը դեմս փակի, էսի չես ասում, այ ախպեր։ Այսինքն, հերթապահը գիտեր, որ դու ես գալի։ Հավ Մուրադ ջան, կասեմ, արա դե ասի կասեմ, էլի։ Հետո, ինչից էին խոսում, ցավը տանեմ։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ Այ Ocean X8 քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Ես չեմ հասկանում, սրանք ով են, իրանց ում տեղն են դրը։ Չթողես հետևիցդ ինչ ասես կասեն։ Թողնելով էլ չի լինում։ Պտի չթողես։ Խի դու պետք է իրանց պատճառով թուքում ուտես։ Օտենշի ձևը։ Ինքը լսել համար բացատրություն ա տալու։ Հա, բա ոնց։ Կգա, ջան ջիգեր կանի, կասի մերսի Լևոն ջան, ապրես, որ ինձ սպահեցիր ու վերջ։ Ես ուր ենք եկել, ընկեր ջան։ Եկել ենք բենզին լցենք, վա կարող ա ճամփին մնանք։ Հայ, հրաչ ախպեր ջան։ Արա մեռնեմ սրտիդ, ես ի՞նչ ես անում։ Բռնել եմ տալի։ Սպասի։ Հայսը կմտնենք նրս նոր կիմանաս ինչ եմ անում, այդ տուզիկ։ Հը, հիշեցիր ինձ։ Դե կգնաս ձեր տղեկին էլ կպատմես, կասես թե Գևորգյանը գիշեր ինձ ձեղով ա դուրս գալի քաղաք։ Լևոն Գևորգյանն ա գալի մեր վաշտիկում։ Այ քեզի պանցո։ Կասենք զուգարան ա գնացել։ Հետո։ Ինչ հետո։ Հետո այն որ ինձ զուգարան է գնացել, այս ինտեղ չէ, ճոգեսկոր էստեղ են ֆուրը կերտա։ Ի՞նչ ես մունատ գալի։ Լավ, թարգեք, տղեք։ Մունատ գալի չես տեսի։ Կտենանք։ Տեսնիր։ Վաշտի հերթապա, մուտքի մոտ։ Լսե Անտոն, լսես ծո։ Հանգարդ չմորանաս, որ ծառայությունդ մի օրում պետք է պրզնի ասկ ծարարա։ Հա։ Պարոն կապիտանն իմ հերթապահության ընթացքում ոչ մի արտարոց դեպք տեղի չի ունեցել։ 4 վաշտի հերթապահ Սերժան Տաղիկյան։ Նորմալ է հերթապահությունը։ Ճիշտ այդպես։
Այ ապրես Ալեքյան։ Սիրում եմ քո նման սենց սերժանտների, որ կարգ ու կանոնով հավեսով ծառայում են։ Դե մի հատ ստուգման մատյանը բեր, Ալեքյան ջան։ Լսում եմ։ Ես քեզ վստահում եմ, Ալեքյան, նույնիսկ շատ եմ վստահում, բայց պետք է ստուգեմ, ես էլ իմ գործն է։ Լավ, արի տղեկին չարտնացնենք, հենց ենց արագ հաշվենք ու գնանք մեր գործին։ Տակ, ուրեմն, Հայրապետյանը ստեղա, Հովսեփյանը ստեղա, Հշտոյանը ստեղա, տղեկնել մնացած ստեղ են, նորակոչիկներն էլ ստեղ են, ու պետք ալինեն, հեմ? Ապրես, ապրես Ալեքյան, դեն չարունակի։ Բայց արի նորակոչիկներին էլ ստուգենք, դրանց մեջ տպեր են ելնում։ Գարսևանյան ինքնն է։ Հրաչ Բարսեղյան։ Ո՞ր է Հրաչ Բարսեղյանը։ Հա, զուգան է գնացել երևի։ Հարակոչիկները սիրում են գիշերով զուգան գնալ, թե չի։ Ինձ թվում է, որ արդեն երկար ժամանակ է, ինչ Հրաչ Բարսեղյանը զուգարանում է։ Գնա, գնա, կանչի թողա, մեղկա, թողա քնի։ Ես տեղ կսպասեմ։ Սունեմ։ Այսի զուգարանում չէ, պարոն կապիտան։ Բա ուր կարալնի, հմ? Կարող լավ չես նայել։ Վերկաց! Հարագացեք, շուտ! Հակնվեք դրսում, շարվեք։ Այսօր գիշերը որոշ մարդկանց համար շատ դաժան պետք է եղել։ Պարոն կապիտան, շատ կանգնի։ Լսում եմ։ Ձեզ 5 րոպե ժամանակ, որ Հրաչ Բարսեղյանին գտնեք։ Վազեք զորամասի տարածքում, նայեք,
Եթե չգտնակ, հաշվում ենք ինքնակամ լքել ազորամասը։ Վայն եկավ քեզ տարավ Աղեկյան, եթե տենց լինի։ Ես ինչքան փափուկ եմ, տասնետքան կոպիտ եմ։ Ժամանակը գնաց։ Բացի Աղեկյանից, մնացածը, Վասկով, մարշ! Ես էլ քեզ գովում եի, Աղեկյան, ասում եի, որ լավ սերժանտ է, լավ չես անում, հեչ լավ չես անում։ Լսեցո, սրատեղը դուք ինչը պիտի պատասխանտակ։ Հանգստացի մի ատարա։ Դու արան ոդից ձկելող ես այդ տեղը։ Հանգստացեք, մի քիչ բարձր գոռացեք, թող գան սաղից հավաքեն տանեն։ Հեսա քեզ ինչ կսեմ, Սևո, լսե, այս իրգունը չքենելու, հավայի վազելու համար, ընկերոջդ հետ, ընձի պիտի պատասխանտակ, հասկացա՞ր այո։ Կտանք արա։ Դու ինչ ճիղ պիտի տաս այդ տեղը։ Հանգստացեք հլը, հանգստացեք, դեղոր քեզ զորամ ասում ա, ես ինչ եք անում, արի, սատ կծանեմ գարա։ Նենց եմ սիրում, որ դու տանն ես լինում, այս ժամեր իմ ամենասիրած ժամերն է։ Նրա կոչիկներին արդեն բերել է։ Հա, մեկը կա, պոհե 230-ը։ Հա, բա տենց բարձրահասակների բանակ բերում է։ Հա, բա ոնց չեմ բերում, նման օրենք չկա, որ չբերեն։ Հա, Գևորգյան։ Լավ, ինչ կա այս ժամի զանգել ես։ Անհանգստանում եմ քո զորամասի զինվորների համար։ Բանա եղել։ Հախոստ ունես, Բաղդասարյան։ Դու որտեղ ես։ Ես որտեղ դիլնեմ քո զորամասը։ Հեսա գալիս եմ։ Գնում ես։ Հա, փախուստ կա։ Ով է իմացել Հրաչ Բարսեղյանի գնալու մասին։ Ձեր հետ եմ։ Որ տեսակ հագնվում է։ Չհարցրեցիք, թե ուր է գնում։ Մենք մտածեցինք, զուգարան է գնում, պարոն գնդապետ։ Զուգարան գնալու ծտենց եք հագնվում։ Սկի ցերեկը խեբե չեք ուզում հագնեք, ուր մնաց զուգարան գնալուց։ Ոչ մեկի մտքով չանցավ արցնի։ Հերթապահը իմացած գնում։ Լավ, հիմա անցեք քնելու, ես ձեր հետ հետո կխոսամ։ Հերթապահ, 5 րոպեից լինես իմ սենյակում։ Ասում եմ։ Մելո գրիվ չսարկես, տենակ ինչ է գալի գտքներիս։ Թող սատ կծնեմ, գծո ես իսկականից։ Մելո գրիվի տոն չտաս, եթե խաթրուն է մոտը մի արը։ Ես որ տարնեցո։ Բա Մուսայլյանին ինչ չէ իր կանչել։ Չորդի հրամանատարը ինքը չի։ Թե չէ զում անհանգստացնես։ Կարիք չկա այս ժամին իրան կանչել։ Պարզա։ Լավ, Բաղդասարյան, այսօր այսքանը։ Իսկ Հրաչ Բարսեղյանին մի քանի օր կպահեմ իմ մոտ։ Իմ մոտից հետո կսիրի զորամասը։ Կերազի մի օր շուտ գա ստեղ։ Ամեն դեպքում հիշի, որ նորակոչիկա։ Հա, բա իհարկե, նորակոչիկներին ես ուրիշ մոտեցում եմ ցույց տալիս։ Դրա համար էլ ասացի, որ մի քանի օր կպահեմ մոտս։ Բարի գիշեր, Բաղդասարյան։ Բարի գիշեր։ Մուշեք ջան, ուզում եմ իմանալ ամեն ինչ նորմալ է։ Շատ նորմալ է։ Մուսայլյանի Վաշտից է եղել այդ փախնողը։ Նոր է սկսում պատմությունները, այլ ուր է ես։ Այլ որ հիմա Մուսայլյանի փոխարեն մեկ ուրիշը լիներ,
Չէի կանչի, ասեի, որ Վաշտը տիրություն արա, որ ժամին էլ ուզում ա լինի։ Բայց իրան չեմ ասում, որովհետև լավ մի խոսքով։ Մուշը, ուզում է իմանամ, երբ կգաս։ Չգիտեմ, մուշ կգամ։ Թույլ տվեք պարոն դնդապը։ Ներս արի։ Պարոն դնդապը։ Վերտապա, ես ինձ ձև ես տանում ծառայությունդ։ Կոհետ եմ, ուր ազ զինվորը, ոնց ա գնացել, ինչի դու տեղակ չես։ Բա որ հանկարծ պարզվի, որ տեղակ ես։ Միջև ծառայությունդ վերջ, որպես շարքային ես ծառայելու։ Պարոն լեյտենանտի, մեր տապահության ընթացքում արտարոս դեպքը տեղի ունեցել։ Գիտեմ, որ արտարոս դեպքը տեղի ունեցել։ Արտարոս դեպքը ունեցել, որտեվ դու տեղում չես։ Ֆիզիկապես կաս, բայց պարտականությունները չգիտես։ Չես կատարում։ Հրամանատարը կանչել է իր մոտ։ Հիմա գնամ ինչ ասեմ։ Գնամ ասեմ Աղեկյանը չի կարում ծառայա, կոչումա զրկեք։ Ինչ ասեմ, Լևոն։ Լևոն, Լևոն, գիտեք ծառայությունը խաղուպար է, այստեղ ամեն քայլի համար պետք է պատասխան տաս, ոչ թե ծնողդ կամ ընկերդ կամ մեկ ուրիշը, մենակ դու, թե թույլ տվեցի վրա հետ անցնեն, կանցնեն ու շնորհակալությունը չեն հայտնի, ոչ մեկ իրավունք չունի ոտն արելով քո իրավունքները պաշտպանի շահերը, ու եթե ասում ես մի բան արա, պետք է անի, այլ ընտրանք չկա։ Գտակ պարոն գնդապետ։ Արի։ Պարոն գնդապետ, լեյտենանտ Մուսայելյանը ներկայացել է ձեր հրամանով։ Մուսայելյան, վեն ինչ կատարում ա քո Վաշտում, մենակ քո մեղքով ա, ուրիշ ոչ մի բացատրություն չկա սրան։ Հա, լինում են բացառություններ, որ Վաշտի հրամանատարը մեղավոր չի լինում, բայց ստեղ մենակ դու ես մեղավոր։ Ուշադիր լսի, ինչ եմ ասում։ Դու մնալու ես զորամասում ենքան ժամանակ։ Միջև ես տեսնեմ, որ Վաշտի զինվորները իրանց հավաքած են պահում։ Միջև տեսնեմ, որ նորակոչիկները հասկացել են, թե ինչ բանը ծառայությունը։ Հասկացա՞ր։ Տուն կգնաս այն ժամանակ, միջև ես քեզ կասեմ։ Զորամասում, դու իմ համար սպա ես, ու պետք ա ծառայես ընես ոնց որ մնացածը։ Սխալանելու դեպքում էլ, նույն ձևով պետք ա պատժվես։ Հիմա գնա, Վաշտի տետերի։ Լսում եմ։ Հիմա դու պետի ներողություն խնդրես, հա, պետի ներողություն խնդրես, որ գնաս քո նմաններին ասես, թե ինչ կարա լինի իրանց հետ, եթե գնան գնեն ստե ու իրանց քո նման պահեն։ Չնայած դու որ գնաս ասելու ես, որ ստե եղել ես լավագույնների ցուցակում։ Էն լավ տղեկ թոփ տասնյակ է, էլի։ Ապրես հմբու, շնորհակալ եմ։ Նախո ջան, դե ասենք խոսքի աղբեր սաղ ջոգած ա էլի, ինչ կարիք կա դրա համար ասենք… Դե բայց ես զարմանում եմ, գիտես են աղբերները դխիչ եկան մեզի տենան մի հատ։ Որովհետև մեջները հասկացող տղա եղը։ Անունդ։ Ռաֆի։
ապրես լավի։ Դե, քեզ ենք սպասում, ապավեն։ Դե լավ, պետք չէ ներողություն խնդրա։ Կարևորը նոր արդեն խասկացել է ուր սխալեն։ Վայ, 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 կամանդիր։ Բայ լավ։ Բա ինքը կայնի ասի ես այն տղային չեմ, որ ավելանեմ, ու ներողություն չխնդրի, հա, այդքանից հետո։ Ոչինչ, ներողություն խնդրելն էլ է տղու համար։ Կյանքում անսխալ մարդ չկա։ Մխո ջան, դե լավ էլի, ասենք… Լավ էլի չկա։ Գիտես դու քիչ ես կարում ներողություն խնդրես, որտև դու կյանքումդ ինչ արել ես, քեզ ասել են ապրես, լավ ես արել։ Այ դրա համար, սովոր չես էլի, ոնց որ հասկանում ես միտքը։ Լավ, առաջի անգամ նա, ներողամատորեն ենք մոտենում, ոնց որ ձևափոխություններ ենք մի քիչ անում էլի ճշտի կանոնակարգում։ Ասենք դու առաջի անգամ լավ ներողություն մի խնդրի, դրա փոխարեն սաղին պաչի։ Պաչեմ? Հա, էդ էլ հու կարաս։ Իմ փոխարեն հմբույն երկու անգամ կպաչես։ Ուշեղ, Սամվելը պիտի զորամասում մնա։ Հա։ Բա Մարին։ Մարին ասա թող գա ստեղ մնա։ Ախր տենց ոնց կլինի։ Ես գիտեմ, որ սենց ա լինելու։ Ես չեմ կարա Սամոյի համար հատուկ կանոնադրություն մտածեմ։ Մարի մասին էլ եմ մտածում։ Բայց այս հարցին ուրիշ տարբերակ չկա, այս է միակ լուծումը։ Ինքը պետք է մնա զորամասում, մինչև թերությունները վերանան։ Այսը սավլելով հասնում է շենքի կողը, շենքի կողն էլ է սավլում, հետո կասեմ ինչ ես անում։ Բայց ախր այ Կարպիշ ջան, ահագին տարածք ես եմ ավլել, է մնացածն է ուրիշան էլի։ Ուրիշ չկա, սաղ դու ես անելու։ Ուրիշանի, նվնվալու համար մի հատ է սարա, անցար գործի։ Արա էլի ես եկավ։ Ես կշր հաստատ հագնելու ենք, ուրիշ ձև չկա։ Դե աշխատեք միջև 11-ը ստելնեք։ Ախպերան 60,000։ Մենակ սաղ սադավորի էլի։ Կայժը լավ ոտը տխել։ Դա չայն էտ կտրի արա։ Արա չեմ ասկրում, դու ուզում ես նենց անես, որ ինձ տեղի ստեղափոխ է։ Սիմոներ ենք մենք, կայլում ենք վսա, ուչ ենք